գործընկերներին, կոչ եմ անում պարոն Գալստյանին քվեարկել ու կարծում եմ, այն հարցն է, որ Կենտրոնական բանկի նախագահի ընտրությունը պիտի քաղաքական բաների հետ այդքան շատ կապ չունենա, որովհետև մենք ընտրում ենք պրոֆեսիոնալ անկախ մարմնի պրոֆեսիոնալ ղեկավարի ու կարծում եմ, պարոն Գալստյան, որ ընտրվելու դեպքում մենք դեռ բավականին շատ բաներ իրար հետ ունենք անելու մեր ֆինանսական համակարգը էլ ավելի առաջ տանելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թունյան։ Մինչ հաջորդ ելույթին անցնելը, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ ողջունենք Պետր դե Ռուվերին, Բելգիայի ներկայացուցիչների պալատի նախագահին, ով այսօր նիստերի դահլիճում է։ Welcome to the Parliament of Armenia, բարի գալուստ Հայաստանի ազգային ժողով։ Հարգելի գործընկերներ, այժմ ելույթի համար Արծվիկ Մինասյան, համեցեք։ Քարտուղարությանը խնդրում եմ